Բարի ձեզ, Արտակ Զեյնալյան, լսումներին մասնակցելու համար գործուղվել եմ Փաստաբանների պալատի կողմից։ Եթե վարչական պատասխանատվությունը հետապնդի ֆիսկալ էֆեկտ, ապա չի ծառա իր նպատակին։ Մեր ձեռքի տակ կան բազմաթիվ գործեր, այստեղ մի քանիսը ներկայացվեցին, յուրաքանչյուր իմ ասածի հետևում կա գործ, իրականացվում է ստրատեգիական դատավարություններ փորձելու համար սրանք լուծել սահմանադրական դատանի միջոցով։ Ուրեմն, նախ սկսեմ հետևյալից, որ յուրաքանչյուր օր ոստիկանությունը արտադրում է շուրջ, ըստ պաշտոնական տվյալների, 4000 տուգանքի որոշում, մոտավորապես։ Մոտ կանգնած աղբյուրներից անունը չեմ ասի, ասվեց, որ մենք չենք հարցրել, ուղղակի ասվել է, որ մոտավորապես 8000 որոշում է թողարկվում վարչական պատասխանատվության։ Այս արտադրանքի համար որքան աշխատուժ է օգտագործվում, սա ազգային կապիտալ է։ Արդյոք Հայաստանի Հանրապետությունը իր ազգային ռեսուրսներից, կապիտալից կարող է այսքան աշխատուժ հատկացնել վարչական պատասխանատվության այսքան որոշում արտադրելու համար։ Սա կառավարման խնդիր է, սա արդյունավետ կառավարման խնդիր է։ Մենք ի վիճակ ենք արդյոք մեր ռեսուրսները սրա վրա ծախսել, թե ոչ։ Եվ այստեղ համաձայն չեմ նրա հետ, որ խոսքը գնում է ստվերայնության մասին։ Եթե պատկերացնենք, թե այս հարաբերությունների մասնակիցները օրվա ընթացքում յուրաքանչյուրը մոտավորապես 436000 ավտոմեքենայի, գրանցված ավտոմեքենայի մասն էր խոսքը, ինչքան են խախտում ճանապարհային երթևեկության կանոնները տեսականորեն և չեն ընկնում ոստիկանության տեսադաշտի մեջ, ապա պատկերացեք, թե ստվերայնությունը ինչքան մեծ է։ Չի կարելի այս մոտեցմամբ առաջնորդվել բոլորովին, չի կարելի սա վերածել բանի, ֆիսկալ էֆեկտի։ Իրականացվել է արդյոք հետազոտություն, այսինչ մասում տեղադրված տեսալուսանակարանող սարքը օրական ինչքան խախտում է արձանագրում, ինչ է արվում դրա համար, որպեսզի մարդիկ չունեն այդ ծուղակի մեջ, թակարդ է լարված, որպեսզի մարդ որսան, որ այդտեղից հնարավորինս շատ գումար հնարավոր լինի տանել։ Ասվում էր, վերացական էր ասվում, որ ասենք բնակավայրի ցուցանակը չի երևում, սրա հետևում կա կոնկրետ նորմատիվ իրավական ակտ, 2007 թվականի կառավարության 955 որոշումը, որ ճանապարհային երթևեկության երկու գոտի ունեցող բաներում պետք է կրկնի նշանը և ընթացքում էլ կրկնվի, կամ նաև կախված լինի վերևից, նաև լուսաֆորները պետք է կախված լինեն վերևից, այնտեղ որտեղ որ երկու և ավելի գիծ է, ինչու, որովհետև սովորական գազել մեքենան դա փակում է և չի երևում այդ լուսաֆորը, և սա կառավարության որոշման պես համանված։ Հիմա հետևյալի մասին, գերատեսչական նորմատիվ իրավական ակտ ընդունելու լիազորություն Հայաստանի Հանրապետությունում կարող է տալ բացառապես ազգային ժողովը, բացառապես ազգային ժողովը։ Գերատեսչություններն էլ պարզ են, թե որոնք են գերատեսչությունը սահմանադրության, ճանապարհային ոստիկանությունը ինչ իրավունք ունի նորմատիվ իրավական ակտ ընդունելու, ով է տվել այդ լիազորությունը կամ ոստիկանության, ով է տվել այդ լիազորությունը։ Ճանապարհային երթևեկության նշանները ինչպես պետք է տեղադրվեն, սրանք նորմատիվներ են, որոնց հիման վրա կայացվում են անհատական վարչական ակտեր, ըստ օրենքի պետք է սա համայնքներում պետք է համայնքի ղեկավարի նորմատիվ իրավական ակտով հաստատվեն, համաձայնեցված ճանապարհային ոստիկանության հետ, բանի հետ, ոստիկանության հետ։ Կան այսպիսի նորմատիվ իրավական ակտեր, բացեք նորմատիվ իրավական ակտերի ռեսուրսները, այսպիսի նորմատիվ իրավական ակտեր չկան։ Մի վարութի ընթացքում մենք բանին, Երևանի քաղաքապետարանում հարցրել ենք, ներկայացրեք այն բանը, ակտը, որը որոշվել է, որ այստեղ վճարովի ավտոկանգառ է։ Ինչ չափանիշներով եք որոշել, որ այստեղ վճարովի ավտոկանգառ պետք է լինի, կանխատեսելի է այդ նորմատիվ իրավական ակտը, չկա։ Հայտնի չի, թե ինչ չափանիշներով որոշեցին, այսինչ վայրում վճարովի անել, այսինչ վայրում վճարովի չանել, գուցե դա իրավաչափ է, արդարացված կլիներ, բայց դա պիտի հրապարակված լինի որպես նորմատիվ իրավական ակտ, չկա հրապարակված։ Ճանապարհային երթևեկության կանոնները համաձայն սահմանադրության 83.5 հոդվածի պետք է հաստատվեն օրենքով, սակայն հաստատված են կառավարության որոշմամբ։ Լավ, այս պահին դա թողնենք։ Եվ ես արդեն ասացի, որ օրական մոտավորապես իրենց պաշտոնական տվյալներով 4000-ը վարչական տուգանքի որոշում է կայացվում, 4000-ը։
Այսքան ժամանակ մենք զբաղվում ենք այս գործով։ Չենք հանդիպել որևէ տուգանքի մասին որոշման, որտեղ հղում պարունակի իրավաչափ վարկագից սահմանող նորմատիվ իրավական ակտին կամ ոչ իրավաչափ վարկագից նկարագրող նորմատիվ իրավական ակտին։ Ընդամենը մեկն եմ հանդիպել, հանուն արդարությամբ պիտի ասեմ, որտեղ հղում է կատարվում ճանապարհային երթևեկության կանոններին։ Որպեսզի իրական բան արվի, փաստական կազմը նկարագրվի եւ դրա նկատմամբ կիրառման իրավական հետևանքը։ Չկա այսպիսի որոշում։ Եվ սրա ֆոնի վրա կառավարությունը ներկայացնում է հետեւյալը, որ դատարաններում, վարչական դատարաններում, որոնք գործը քննում են ի պաշտոնե, կաշկանդված չեն քո պահանջները։ Արդեն ներան խնդրել եմ ելույթ ամփոփել։ Այո, կաշկանդված չեն, ամփոփում են, կաշկանդված չեն քո ներկայացված փաստակներով, ի պաշտոնե պիտի քննեն։ Եվ 99% դեպքերում մարդիկ պարտվում են դատարաններում։ Սա դատաիրավական բարեփոխումների գնահատականն է, որտեղ դատարաններում մարդիկ շարունակաբար 99% դեպքերում պարտվում են։ Ինչը ուրեմն իրենց սխալների վրա չեն կարողանում մեր փաստաբանները սովորեն։ Ընդ որում, որ չկա որևէ մի հատ վարչական ակտ, ընդամենը մեկը ներողություն, որտեղ հղում է կատարվում ճանապարհային ոստիկ բան, ճանապարհային երթևեկության կանոններին։ Այսինքն այս օրական արտադրված 4000 վարչական ակտերը բոլորը ապօրինի են։ Եվ բողոքարկման վարույթները լսված լինելու իրավունքն էլ պարզեցված է ուղղակի, որպեսզի սա ֆիսկալ էֆեկտ ապահովի։ Մարդիկ լսված լինելու իրավունքից զրկված են, եւ պարզեցված այս մեխանիզմով նաեւ պարզեցնելու նպատակով ծանուցման բանն է հանվել։ Մարդը չծանուցվես, միևնույնն է, նա համարվում է տուգանված։ Սա ամբողջությամբ իրավունքի խախտում է, աղավաղված է վարչական իրավարարական հարաբերությունների ողջ էությունը։ Շնորհակալություն։